աշխարի ամենահամեղ շոկոլադները վերջապես գլենդեր, մեծ տեսականի և ամենակարևորը որակ։ Մեզ մոտ շոկոլադները կարող եք ձեռք բերել ոչ միայն քաշով, այլ նաև ձեր իսկ ցանկությամբ ձևավորել ձեր նախընտրած շոկոլադները տարբեր ուրախ առիթների համար. Bridal shower, baby shower, wedding, red apple party, christening և այլն։ Ձեռք բերեք, համտեսեք և համոզվեք, Լոս Անջելեսում ամենահամեղ շոկոլադները միայն մեզ մոտ, Paachi Chocolate.